Ներողություն, դուք հանձնաժողովի նախագահն եք, չէ՞, այս ընտրատեղամասում ահազանգ կար, որ խախտում է եղել ուղղորդման դեպքեր, արձանագրվել է գրանցամատյանում։ Այո, անպայման։ Ինչ էր եղել, կասեք։ Երկու խախտում է եղել, մեկը եղել, որ քաղաքացու կին ամուսնուն օգնում էր, չէր գրանցվել, մյուսը եղել է վստահված անձերի միջև ինչ-որ նկատողություն, որը արձանագրվել է, հիմա չեմ հիշում կոնկրետ, մատյանում արձանագրված է։ Շնորհակալություն։ Արի։ Ներողություն, բան հարցնեմ, վստահված անձերի միջև ինչ խնդիր է առաջացել, տեղյակ եք, ներկա եք եղել, թե չէ։ Ոչ մի խնդիր, ոչ մի խնդիր։ Հանձնաժողովի նախագահն ասաց, որ խնդիր է եղել և արձանագրվել է զուտ դրա համար։ Եղել է, արձանագրվել է, բայց չեմ խոսալու էլի, խնդրում եմ։ Բա, գոնե ասեք, ձայնը լսվի, հասկանանք ինչ է եղել։ Ցուցակ ա եղել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վստահված անձի ձեռքը։ Ես նկատել եմ, տեղեկացրել եմ, գրանցամատյանում գրանցել ենք խախտում, որ մտնողներից ովքեր որ քաղաքացիներ եկել են այստեղ, նշումներ ա կատարել իր մոտ, թե ով ա ներկայացել։ Իսկ ով է ԿՊ-ի վստահված անձը, այստեղ է, հիմա ներկա է։ ԿՊ-ի։ Հա։ Այս բան չէ։ Դուրս է։ Իսկ այդ ցուցակ ասվածը զուտ ընտրողների ցուցակ էր, անուն ազգանուններով, թե ոնց։ Հատուկ նշված թվերով, որ որոնց որ ինքը պետքա մուտք ու ելք աներ, էլի, ովքեր են իրենց մարդիկ, ոնց որ պետքա նշվեր, այդքան բան։ Այսինքն զուտ սովորաբար, որ անում են գծիկներ, բան, այդ տիպի նշում։ Չէ, չէ, հատուկ թվերով նշված ցանկեր։ Շնորհակալ եմ։